Բարի երեկո, դուք դիտում եք հոլորատվական ծրագրի առաջին թողարկումը։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ ժամանել է Ֆրանսիայի Ալֆորվիլ քաղաք և մասնակցել Ալֆորվիլի ու Բերձորի միջև բարեկամության հռչակագրի ստորագրման հանդիսավոր միջոցառմանը։ ԱՄՆ-Հայլենդ քաղաքից հետո ֆրանսիական Ալֆորվիլը դարձավ երկրորդը արտասահմանում Բերձորի բարեկամ քաղաքների շարքում։ Ակնկալիքը, որ բարեկամության հռչակագիրը համագործակցությունն ակտիվացնելուն կնպաստի, երկուս տեք է։ Ուշ երեկոյան անսովոր մարդաշատ է քաշաթաղի շրջվարճակազմի ղեկավարին նստավայրը, Բերձորի քաղաքապետն էլ վերջին շտկումներն է կատարում նախապատրաստական վերջին աշխատանքներին հետևում։ Նշանակված ժամին էկրանի մյուս կողմում ավելի բազմամարդ հավաքն է երևում, Ալֆորվիլում էլ պատրաստվել են։ Կարծում եմ, վստահ կարող եմ ասել, որ այս համաձայնագրի առաջնահերթ օգտակարությունը կայանում է մեզ և մեր քաղաքացիներին հնարավորություն տալ շփումներ հաստատել։ Միմյանց միջև և համընդհանուր նպատակներ հետապնդելով, կապեր ստեղծել այն անձանց հետ, ովքեր խորապես ըմբռնում են այն իրավիճակը, որում գտնվում ենք մենք։ Արցախի Բերձոր և Ֆրանսիայի Ալֆորվիլ քաղաքները բարեկամության հռչակագիր են ստորագրում, դեռ հեռակա, բայց մոտ ապագայում հանդիպելու ծրագրով, Ֆրանսիայում թե Արցախում դեռ կորոշեն։ Պարոն քաղաքապետ, ժամանակավորապես եմ ստորագրում, սպասելով մեր հանդիպմանը, որպեսզի մեկ անգամ ևս վերահաստատենք մեր բարեկամությունը, կգանք անպայման Բերձոր պատվիրակությամբ և հենց տեղում միմյանց հետ կհաստատենք մեր ստորագրությունները։ Մոտակա ժամանակներում անպայման փող այցելելու ենք, հրավիրելու ենք իրանց, որ գան Բերձոր, մենք ենք գնալու մեր բնակիչներով, մեր քաղաքացիներով, արցախցիներով, լինենք Ալֆորվիլում։ Բարեկամության հռչակագրի ստորագրման միջոցառմանը մասնակցել է Ֆրանսիայում գտնվող Արցախի նախագահը։ Իր խոսքում Բակո Սահակյանը բարեկամության հռչակագրի ստորագրումը որակել է որպես Արցախի համար նշանակալի իրադարձություն քաղաքական, իրավական ու բարոյական տեսանկյուններից, ինչը առաջին հերթին բարեկամ երկրի Ֆրանսիայի հետ կապերի ամրապնդման և զարգացման կարևոր հիմքերից է։ Ֆրանսիայի և նրա վարչական շրջանների հետ փոխգործակցությունը մեր արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններից է։ Եվ քույր քաղաքների ցանկի ու աշխարհագրության ընդլայնումը, նրանց հետ կապերի խորացումը այս քաղաքականության առանցքային բաղադրամասերից է։ Ալֆորվիլն էլ Արցախի հետ բարեկամությունն է կարևորում։ Պատահական չէ, որ 2016-ի ապրիլյան պատերազմի օրերին հենց Ալֆորվիլում բազմամարդ ցույց կազմակերպեց իսատարումն Արցախի, նախագահը դա հիշում է և գնահատում։ Այս ամենը ողջ աշխարհին ցույց տվեց ագրեսիայի անընդունելի լինելը քաղաքագիրտ հանրության համար։ Մենք երախտապարտ ենք բոլոր նրանց, ովքեր Արցախի հետ են, ովքեր պայքարում են հանուն ազատության և հավասարության, մարդու իրավունքների և արժանապատվության պաշտպանության։ Դա խիզախ և ընդօրինակման արժանի պահվածք է։ Ալֆորվիլի և Բերձորի համագործակցությունը ունի խոստումնալից հեռանկարներ աշխատանքների ճիշտ կազմակերպման դեպքում։ Քաշաթաղի շրջանում առկա է խոշոր գյուղատնտեսական, հիդրոէներգետիկ, զբոսաշրջային ներուժ։ Խոսելով Բերձոր քաղաքի մասին, կուզենայի նշել, որ այն հանդիսանում է Արցախի ամենամեծ շրջանի քաշաթաղի վարչական կենտրոնը։ Գտնվելով շրջանի հյուսիսային և հարավային ընդարձակ մասերը, ինչպես նաև Հայաստանն ու Արցախը իրար կապող խաչմերուկում, քաղաքը հանդիսանում է կարևորագույն տրանսպորտային հանգուցակետ։ Այս ամենը պետք է, որ նպաստի Բերձոր Ալֆորվիլ կապերի սերտացման ու խորացմանը։ Մենք պատրաստական ենք այս ուղղությամբ անել հնարավորը, նման պատրաստականություն տեսնում ենք նաև ձեր կողմից։ Ես ավելի քան վստահ եմ, որ մեզ հաջողվելու է համատեղ ուժերով կյանքի կոչել բազմաթիվ ծրագրեր։ Արցախի հետ իր առաջին ծանոթությունը և 90-ական թվականների այցերն է հիշել Ռենե Ռուքեն և այսօրվա ձեռքբերումները համեմատել մոտ 25 տարի առաջ ունեցած զրկանքների հետ։ Հայկական երկու հանրապետությունները կամրջող քաշաթաղի շրջանն էլ այդ ձեռքբերումների հիմքերից մեկն է, Բերձորում լուրջ են տրամադրված, դառնալու են Արցախը Ֆրանսիային կապող կարևոր կամուրջներից մեկը։ Բերձորի դպրոցներից մեկում վաղուց ֆրանսերեն են ուսուցանում, Ալֆորվիլի հետ համագործակցության առաջին քայլերն էլ տեսնում են ոչ միայն մշակույթի և կրթության, այլև զբոսաշրջության, քաղաքաշինության և անգամ գյուղատնտեսության ոլորտներում։ Նորայր Հովսեփյան, Հայկ Բաբայան, Օր։
Նախագաբակո Սահակյանը երեկ Փարիզում մասնակցել է Ֆրանսիայում Արցախի օրերի մեկնարկի կապակցությամբ կազմակերպված հանդիսավորում միջոցառմանը, որին ներկա էին Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը, տեղի հայ համայնքի, Ֆրանսիայի հասարակական և քաղաքական շրջանակների ներկայացուցիչներ։ Ինչպես հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, իր ելույթում նախագահ Սահակյանը նշել է, որ Եվրոպայում Արցախի օրեր անցկացվում են առաջին անգամ, ինչի պատճառով պատասխանատվությունը կրկնակի է և սպասելիքները ավելի մեծ։ Մեր այս միջոցառմամբ պաշտոնապես մեկնարկում են Արցախի օրերը Ֆրանսիայում։ Նման նախաձեռնություն Եվրոպայում իրականացվում է առաջին անգամ, ինչը կրկնակի պատասխանատվություն է մեզ համար և ավելի մեծ սպասելիքների տեղիք է տալիս։ Մենք համոզված ենք, որ ծրագրով նախատեսված բոլոր միջոցառումները կիրականացվեն պատշաճ մակարդակով։ Համոզված ենք, որովհետև ունենք հարենասեր հարենակիցներ և հավատարիմ բարեկամներ, ովքեր իրենց ներգրավմամբ կսատարեն բոլոր նախաձեռնությունների հաջող կյանքի կոչմանը։ Հուսով ենք, Արցախի օրերի կազմակերպումը Ֆրանսիայում իր կարևոր լուման կունենա Ֆրանսիայի հետ Արցախի փոխգործակցության ընդլայման գործում, ներկայացնելով մեր երկիրը, նրա պատմությունը, մշակույթը, տնտեսությունը և այլ բնագավառներ ֆրանսիական ու եվրոպական հանրությանը։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այստեղ ներկա գտնվելու համար։ Մենք բարձր ենք գնահատում ձեր մշտական աջակցությունը Արցախին և համոզված ենք, որ այսուհետ էլ միասնական ուժերով կանենք հնարավորը մեր հայրենիքի զորացման, Հայաստան-Արցախ Սփյուռքի հեռամիացության ամրապնդման ուղղությամբ։ Բոլորիդ մաղթում եմ խաղաղություն, քաջառողություն և ամենայն բարիք։ Միջոցառման ընթացքում նախագահ Սահակյանը երախտագիտություն մեդալ է հանձնել Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վիգեն Չթեչյանին, բարձր գնահատելով տարիներ շարունակ նրա մշտական աջակցությունն Արցախին և մասնակցությունը մեր հանրապետությունում տարբեր ծրագրերի իրականացման գործում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ ասուլիսում հայտարարել է, որ լավատես չէ Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցում։ Սա դժվար խնդիր է և մեր բանակցությունների փորձը ապացուցում է, որ դրանք արագ չեն ավարտվի։ Բոլոր տարերն առկա են այս խնդրի լուծման համար։ Ինչպես նշեցի Բաքվում, այս տարերը ձևավորվել են մի փաթեթի մեջ և շատ դժվար է վերցնել մի քանիսը և փորձել դրանց հիման վրա հասնել համաձայնության։ Այդ դեպքում հավասարակշռող շրող տարերը դուրս կմնան և չի լինի այն արդյունքը, որը բոլորս ենք ակնկալում, ասել է Լավրովը։ Էդվարդ Նալբանդյանը ասուլիսի ընթացքում հայտարարել է, որ չնայած Ադրբեջանի ոչ կարուցողական դիրքորոշմանը, բանակցությունները պետք է շարունակել։ Հայաստանը տրամադրված է համանախագահների հետ կառուցողական ձևով շարունակել հանդիպումները արտաքին գործերի նախարարների, նախագահների մակարդակով։ Մենք երբևէ չենք հրաժարվել հանդիպել ոչ նախարարների, ոչ նախագահների մակարդակով։ Գալիք դեկտեմբերի համար այդպիսի հանդիպում չի նախատեսվում, ասել է Նալբանդյանը։ Արցախի բնապահպանական խնդիրների շուրջ հերթական քննարկումը տեղի ունեցել Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Շուշիի մասնաճյուղում։ Բնապահպանության և սննդի անվտանգության թեմայով քննարկումը կայացել է Բուհի ագրոկենսաբանական, ճարտարագիտության և տեխնոլոգիական ֆակուլտետի նախաձեռնությամբ։ Ուսանողները ահազանգում են, բնությունն այսօր մարդկության օգնության կարիքն ունի։ Հակառակ պարագայում սպառվում են բնական ռեսուրսները, ինչը ուղղակիորեն սպառնում է մարդկության գոյությանը։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Շուշիի մասնաճյուղում բարձրացրել են Արցախի բնապահպանական հիմնախնդիրները։ Մասնաճյուղի տնօրեն Վահրամ Հայրապետյանին օրինակ մտահոգում է ձկնատեսակների վիճակը վերջին տարիներին կառուցված հիդրոէլեկտրակայաններից հետո։ Գիտակցելով էներգակիրների արժեքը, առաջարկում է ոչ թե ընտրություն կատարել, այլ առաջնորդվել մասնագիտական կարծիքով։ Սննդային շղթայի քայքայումը փլուզում է տվյալ էկոհամակարգը։ Հեկերի կառուցման համար այս հանգամանքը պետք է հաշվի առնել։ Հաշվի առնվի գետերի ջրային տարողությունը, ջրային հնարավորությունը, ջրի հոսքի արագությունը, ջրի քանակությունը մեկ վայրկյանում կամ ժամում ինչքանով որ կհաշվարկեն։ Բացի դրանից, եթե հեքը կառուցելու է, անհրաժեշտ է թողել ակոսներ, որտեղով միգրացվող ձկները կարող են ազատ ելք ու մուտք շարժել։ Տուրբինների կամ չգիտեմ այնտեղ օգտագործվող գեներատորների համար նախատեսված 20-յուղերը, 28-երը այնպես օգտագործել, որ չվնասի ջրին, տուրբինները ստեղծել այնպես, որ կենդանատեսակները չմտնեն տուրբինների մեջ և չվնասվեն։
Արցախի անտարային ռեսուրսն այսօր վերականգնման կարիք ունի, առաջնորդվելով ազգային վիճակագրական ծառայության տվյալներով, ուսանողուհի Անուշ Ղազարյանը հիշեցրել է, մոտ 10 տարում մեր երկրում օգտագործված վառելափայտի և փայտանյութի ծավալները գրեթե կրկնապատկվել են, որքան էլ անտառն ինքնավերականգնվող հատկություն ունենա, մարդու միջամտությունն անհրաժեշտ է։ Հատված տարածքներում նորից պետք է կատարվի անտառհատումները, մինչև հաջորդ տարածքը մենք նորից հատենք, առաջին տարածքը նույնպես պետք է կատար արդեն վերականգնված լինի։ Որդա արդյունաբերական նպատակներն այսօր լուրջ վտանգ են սպառնում Արցախի կենդանական աշխարհին։ Ուսանող Արմեն Սաղյանն անգիր գիտի կարմիր գրքում հայտնված կենդանատեսակների անունները։ Խնդիրը ոչ միայն վերացող, այլ արդեն նաև հազվագյուտ տեսակներն են։ Պատկան մարմիններին առաջարկում է ուժեղացնել վերահսկողությունը որսորդների և հանքարդյունաբերողների նկատմամբ։ Մարդկանց բանականությունը պետք է կարծեմ շատ հզոր գտնվի ու գտնվի մարդ շահամոլից ավելի վերև։ Սպառողը գենային մոդիֆիկացված օրգանիզմներ պարունակող սննդ օգտագործում է, թե ոչ, պետք է իմանա ապրանքատեսակի մակնշումից։ Մարիամ Գևորգյանն արձանագրել է. Մեզանում նման մշակույթ գոյություն չունի, մինչդեռ 0.9%-ից ավելի ԳՄՕ պարունակող մթերքը առողջության համար արդեն իսկ վտանգավոր է։ Կոչի անում պատկան մարմիններին ներմուծող և տեղում սննդամթերք արտադրող ընկերությունների նկատմամբ այս ուղղությամբ վերահսկողություն սահմանել։ Եթե ԳՄՕ պարունակում է սնունդը կամ այլ քիմիական նյութեր, մակնշումը անպայման կատարվի, քանի որ մարդը ունի ազատ ընտրության իրավունք, ինքը շուկայում կարողանա ընտրել իր համար էկոլոգիապես մաքուր սննդով է ուզում սնվել, թե քիմիականի, որը բավականին էժան է, պահպանման ավելի երկարաժամկետ։ Բնապահպանական խնդիրների կողքին Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Շուշիի մասնաճյուղում կարևորել են բույսերի ճառագայթման խնդիրները եւս։ Ուսանողուհի Սուսաննա Բոյաջյանը կարծում է, որ հատուկ պաշտպանիչ եւ ախտորոշիչ սարքերի միջոցով կարելի է բուսական աշխարհը հնարավորին չափով փրկել ճառագայթումից։ Բնապահպանական հիմնախնդիրների թեմայով քննարկումը կազմակերպել է բուհի ագրոկենսաբանական ճարտարագիտության եւ տեխնոլոգիական ֆակուլտետը, որին մասնակցել են գյուղատնտեսության ու մշակույթի երիտասարդության հարցերի Ես զբոսաշրջության նախարարությունների մասնագետները նաև Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսքան է օր ծրագրի հիմնական թողարկումը, ժամը 20-ին է։ Հանրապետության տարածքում կդիտվի անպամած եղանակ, սպասվում են տեղումներ լեռնային շրջաններում, ձյան, նախալեռնային և հովտային շրջաններում ձնախառն անձրևի տեսքով։ Վարկյանում 3-ից 8 առանձին շրջաններում 20-ից 25 մետր ժգնության բարեմտի անգամի սպասվում է ցածր հորիզոնական տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը գիշերը 5-ից 8, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն։